Որոշում Հայաստանի Հանրապետության սահմանը հատած իրանցիների գործով նպատակ է եղել մտնել Թուրքիա։ Քննչական կոմիտե նախաքննության ավարտ է հայտարարվել մի խումբ անձինք։ Խմբի կազմում նախնական համաձայնությամբ առանց սահմանված փաստաթղթերի և պատշաճ թույլտվության փորձել են հատել Հայաստանի Հանրապետության պետական սահմանը, որպիսի գործողությունները դրսևորվել են հետևյալում։ Այսպես, Բանգլադեշի Ժողովրդական Հանրապետության քաղաքացի Հալիմ Մոհամմադ Հասան Ահմեդը նույն հանրապետության քաղաքացիների հետ Հայաստանի Հանրապետության պետական սահմանն ապօրինի հատելու շուրջ գալով նախնական համաձայնության 2025 թվականի դեկտեմբերի 31-ին ժամը 22:30-ի սահմաններում ժամանել են Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզում տեղակայված Ռուսաստանի Դաշնության Անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության զորամաս Ջանֆիդա ուղղակալի կողմից պահպանվող տեղամասի պահպանության տարածք, որտեղ գործելով խմբի կազմում և փոխլրացնելով միմյանց գործողությունները, դիտավորությամբ խախտելով պետական սահմանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ռեժիմ սահմանելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման պահանջները, քաղաքացիական անձանց համար արգելված վայրում ինժեներատեխնիկական արգելապատնեշները հաղթահարելու եղանակով փորձել են ապօրինի, առանց սահմանված փաստաթղթերի և պատշաճ թույլտվությամբ հատել Հայաստանի Հանրապետության պետական սահմանը և մուտք գործել Թուրքիայի Հանրապետություն։ Սակայն վերջիններիս դիտավորության մեջ ընդգրկված խմբի կազմում նախնական համաձայնությամբ պետական սահմանն ապօրինի հատելու հանցագործությունը նրանց կամքից անկախ հանգամանքներով պայմանավորված չի իրագործվել։ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության աշխատակիցների կողմից հայտնաբերվելու պատճառով։ Վերոնշյալ անձինք կալանավորված են, իսկ գործը դատարանում է։